Հայերը։ Ազատություն սրբազաններին, ազատություն քաղբանտարկյալներին։ Իր աջակցության, ի աջակցություն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու իր խոսքը բարձրաձայնած ազգային բարերար Սամվել Կարապետյանը, որը տևական ժամանակ գտնվում է անազատության մեջ, կրկնում եմ, միայն ու միայն մի բանի համար, որ աջակցել է հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Անազատության մեջ է մեր գործընկեր Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուրը Սարգսյան, Գերագույն մարմնի անդամ Իգորը Սարգսյան Հայ հեղափոխական դաշնակցության։ Անազատության մեջ են մեր հերոսածին ծնողները՝ Գարիկը Գալեյան, Արան Ռոստոմյան։ Վերջին շրջանում բռնապետական ռեժիմը նոր անձ ավելացրեց այդ ցուցակում անհայտության մեջ գտնվող հարազատին Ղուկասյանին, Արսեն, էլի պահելով անազատության մեջ։ Եվ այս ցուցակը երկար է։ Եվ ամեն օր մենք ականատեսն ենք լինում ընտրված քաղաքապետերի ձերբակալությանը, այնուհետև կալանավորմանը։ Մասկի շոուներ կազմակերպելով ընտրված քաղաքապետերին Գյումրու, երեկ մենք արդեն ականատեսը եղանք Մասիսի քաղաքապետի էլի կալանավորմանը։ Սա անթույլատրելի է և մեր կոչն է միջազգային հանրությանը, որպեսզի երկակի ստանդարտներ չկիրառի և կոնկրետ պատժամիջոցներ կիրառի իշխանական այն ներկայացուցիչների նկատմամբ, որոնք ուղղորդում են դատական համակարգը SMS հաղորդագրություններով և ազգային ժողովին այն դահլիճում, որ դուք հիմա եք գտնվում, այդ մարդը ամիսներ առաջ ասել է, որ ընդդիմախոսների տեղը ԱԱՑ պադվալներում է։ Սա միջամտություն է դատական համակարգին։ Բռնապետական ռեժիմ էլ ինչպես է լինում, և երբ պիտի դուք հասկանաք, որ չեք կարող պաշտպանել մի իշխանության, որը ամեն օր գործում է օրենքից դուրս։ Ես նաև ուզում եմ խոսել Բաքվում պահվող ռազմաքաղաքական ղեկավարության և այլ գերիվարված անձանց մասին, որոնք Բաքվի բանտերում խոշտանգումների են ենթարկվում։ Վերջին կառույցը, որ փոքր ի շատ է, կարողանում էր այդ մարդկանց խնդիրներով զբաղվել, այցելել այդ մարդկանց և ընտանիքների հետ կապը պահել, Կարմիր խաչը այլևս չի գործում բռնապետական Ադրբեջանում։ Մենք տեսնում ենք խոշտանգումներ ադրբեջանական բանտում և տեսնում ենք ձեր լռությունը, որը անթույլատրելի է։ Ոչ միայն բռնություն են գործադրում, այլ վերջին մեզ հասած տեղեկություններով արդեն անելանելիության պայմաններում մարդիկ ինքնասպանության փորձեր են իրականացնում։ Եվ մեր կոչն է, որպեսզի միջազգային հանրությունը ի վերջո հստակ գնահատականներ տա և այս իշխանությունների գործելաոճին ի վերջո վերջ դնի։ Դուք նրա համար եք, որպեսզի պաշտպանեք Հայաստանում ժողովրդավարությունը, ոչ թե նրա համար, որ Նիկոլ Փաշինյանին պաշտպանեք։ Շնորհակալ եմ, սիրելի հայրենակիցներ։